տեսեք, լրիվ նորմալ է, երբ որ երկրում, քաղաքում խոշոր կառուցապատման ծրագրեր են իրականացնում եւ ինչ-ինչ պատճառներով որոշ այդ կառուցապատման այդ տարածքի ինչ-որ հատվածներ գույքով ծանրաբեռնված են։ Դա լրիվ նորմալ է եւ երկիրը քաղաքը պետք է զարգանա, այդ թվում նաև խոշոր ծրագրեր իրականացնելով, խոշոր մեգապրոյեկտներ իրականացնելով, բայց այստեղ մի փոքր երևի թե պետք է տարբերակում դնենք այդ խոշոր կառուցապատման մեջ։ Տեսեք, եթե օրինակ մենք ճանապարհ ենք սարքում, որ ասենք լուրջ այնպես թողնակություն պետք է ապահովի, սա այլ է, բայց եթե մենք ինքը լրիվ հանրային, ասենքն հանրային կարիքներին ծախայող եւ քաղաքի թողունակությանը վերաբերող բան ծրագիրը, բայց եթե մենք իրականացնում ենք կառուցապատում, որի հիմքում բիզնեսն է դրված, լսեք, երբ որ մարդիկ դժգոհում են, ուրեմն ինչ որ մի բան իրանց սխտով չի, հետեւաբար եթե իրանց սխտով չի, իսկ միգուցե պետք չի հենց այդպես կառուցել, հենց այդ եղանակով կառուցել, տեսեք, նույն հյուսիսային պողոտայի մասով, հյուսիսային պողոտան իմ շատ համեմատ գնահատմամբ Երևանի կառավարման պատմության ամենամութ ու վատ էջերից մեկն է, որը ուղղակի չէ կարելի անել, նես ոնց որ հենց այդպես արեց, ու այսօր հյուսիսային պողոտայի զուտ ճախտարապետական, այսինքն այն ինչ մենք ստացել ենք հյուսիսային պողոտան կառուցելով, ինքը Երևանի մասին չի ուղղակի։ Նույն հիմա Ֆիրդուսի թաղամասի մասով ասենք, տեսեք, անկախ նրանից այդտեղ բնակիչները սեփականության թուղթ ունեն, չկամ չգիտեմ այլ տեսակի թուղթ, այդ մարդիկ այդտեղ ապրում են, այդ մարդիկ Երևանց են ու շատ ավելի հին Երևանց են որոշները, քանզի որ մնացածները կարող իրենց պատկերացնել։ Դուք ինչպես եք պատկերացնում։ Հիմա տեսեք, եթե մարդիկ բողոքում են ինչ-որ մի բանից, իրանք գտնում են, որ այդտեղ իրանց աղժանի հատուցում չի տրվել, դրան ուղղակի այլ ընտրանք չկա, ինչ են գնում հանրային գերակշռի, որովհետև մարդիկ համաձայն չեն այն պայմաններին, ինչ որ իրանց փոխհատուցում են ստիպված, դրա համար պետությունը վարչական մեթոդ է կերահում, ինքը շատ վատ մեթոդ է, ու խոշոր հաշվով ամբողջ աշխարհում ինքը բավականին շատ այսպես մութ ու ծանր համբավ ունի հանրային գերակշռի ճանաչելը, բայց եթե այդտեղ թեկուզ մի հոգի կա, որը թե ինչ-ինչ պատճառներով գտնում է, որ իրեն աղժանի փոխհատուցում չեն տվել, այդ մարդու հետ պետք է խոսել ու բացատրել անկախ նրանից իր սեփականության վկայականը լավնա թե չէ, կամ կա թե չէ։ Thank you.